Այո, շատ խոսեցինք տիրապալումի ծառայությանից, շատ կարճ խոսեմ այս մասին, որպեսզի ձեզը ասեմ, շատ շնորհակալություն հայտնել եմ. Այո, գտնում ենք, որ վաղարացած բայց տիրապալումը կարճական օգտվում, հատկապես վերջին հայտարարությունների հետ կապված 40 դատավորների հետ, ստեղ հարց առաջանում, իսկ դա դեպքում ողջամիտ կարծիքային կառավարությունը. Ես ինչպես հասկանում եմ, նախորդ ես 40 դատավորների մեջ խոսում եմ, թե չեմ մտնում, եւ նախորդ ես հավատում եմ պլանավորված եղել, թե չի եղել։ Ինչի համար հիմնեն հանձնանում մի շատ հանրամասը։ Եթե կատարվել է ամբողջ ուսումնասիրություն, ապա կպարզվեր, որ Իդրամից զատ այլ դատավորներ, մասնավորապես 9 դատավորի կողմից, համապատասխանաբար վերամապատրման են հասել։ Ես ամենից եմ ուշ դատավորների, ընդամենը 10 տեղ ունեմ քննարկում, 9, 15, 6, 4, 36, 2, 10, 3, 1, 4. Այս հանձնված գործերի մեծ մասը իմ նախագահության օրենքին, այսինքն իմ նախագահ լինելու օրենքին։ Չեմ սա ես ասում, որ ստեղ տպավորություն չստեղծի, որ ես միայն իմ գործերը հանձնեցի վերամակագրման, և գնացի արձակում։ Ընդեղ մի քանի գործերը, որ ինձանից հետո նախագահ ապոխել, եվի արձակում գնալիքով հանձնվել են։ Համայնության համար նշեմ, համայնության համար նաև վերել օրինակ, որ նմանատիպ իրավիճակներում, որը կապված է նաև անաշխատության հետ, հանձնվել են 7 դատավորի կողմից գործեր, որոնց տևողությունը տատանվում է 11 օրից մինչև 48 օր տևողություն։ Այդքան 20 ավելի պակաս 25 30 օրը կամ այդ բայց նվազագույն օրերի քանակը 11 օր է, իսկ առավելագույնը 40 օր։ Այսինքն ոչինչով արդարացված չէ, օրինակ COVID-ով հիվանդանալու դեպքում 2 շաբաթով անաշխատում է 25 գտնվելու հիմքով գտնվելու հիմքով գործերի հանձնումը, իսկ օրինակ անձնական վարչականությունների սահմանված, ինչու պայմանավորված է դրամային վարչականությունը, 55 օրով արձակություն գտնվելու հիմքով գործերը հանձնվում։ Կարող եմ մեկը մյուսի հետ համեմատելու պարագայում, իմ կարծիքով գոնե չարտարացված չի կարելի համարել 55 օրով արձակայելու դեպքում 10 գործը հանձնվում։ Ասեմ ավելին, որ խոսում են այդպես ասել գործեր ցելելու մասին, պետք է նշեմ, որ դա եղել իմ մոտեցումը, եթե օրենսդրությունը նման կերպ եմ, եթե ես օրենսդրությունը նման կերպ եմ ներկայացնել, այլապես մյուս դատավորներին, ովքեր գործերի հանձնել են ինձանից առաջ, թույլ չի տալ, եւ նման դեպքեր եղել են, եթե համարել են, որ դա չի փոխում բողոշամի ճանապարհի գործերի քննության սկզբունքը։ Ասեմ ավելին, իմ կողմից հանձնվել են ոչ թե 10, այլ 10-ից ավելի դիտական գործեր, ու ազգության համար պետք է նշեմ, որ դրանք 10-ն լինեն, 15-ը լինեն, 20-ը 30-ը, ես համարել եմ, որ դա այն ժամանակահատված է, որ այդ ժամանակահատվածում բարություն գործեր բարել է, ինքնին դիտարկել է արդեն ողջամի ժամկետների կապ, այսինքն ես այդ բանխավարտածին ելնելով հանձնել եմ այդ գործերը։ Իմ համոզմամբ դրանք եղել են համոզման ենթակա, քանի որ ինչպես արդեն նշեցի, բացակայության ժամանակահատվածը երկար էր, եւ ըստ իս դրանք չհանձնելը կդիտվեր ողջամիտ ժամկետների կապում։ Տվյալ դեպքում հիշատակել նորմատիվ իրավական ակտերի մասին օրենքի 35-ով տրված կարգավորումը իրավիճանալու իրավական ինստիտուտը, ընդ որում մեթոդոլոգիաներին առաջարկում են օգտվել նույն հոդվածի 7 մասում համարվում գտած անձանց իրավունքների և ազատությունների սահմանափակման արգելքից, քանի որ եթե նման կերպով սահմանափակվել են անձանց իրավունքների և ազատությունները, ապա դա կարգապահական պատասխանատվության նման հարց չի բարձրացվել, և դա ոչ թե բարդությունների խախտում դիտարկվել, կան դատավարական իրավունքի նորմերի խախտում, եթե դրանով սահմանափակվել անձանց իրավունքը։ Իսկ այն, որ միջնորդության մեջ նշվում է, որ իմ կողմից հավաքվել են 10 գործեր, ապա պետք է նշեմ, որ հիշյալ ժամանակահատվածում
մինչև մարսը դուք ներկվել է, իր կողմից արարվել են 68 գրականորձեր, 25% պակաս քննելու պարագայում, ինչը մոտավորապես հավասար է 84 գործի, այսինքն եթե ամբողջությամբ քննենք։ Հիմա ես չգիտեմ, որտեղից է հետևյալը վերցված, որ մեկ գոլային կողմից քննվել, չգիտեմ, ամսվան ընթացքում, բայց ես ունեմ տեղեկան, կարած իմ աշխատակազմի կողմից քննված իր ստորագրված, հետ մի դատականների օրինակներ եմ կարող ներկայացնել, որ 67-68 դատական գործ իր կողմից քննվել և ավարտվել է այդ ժամանակահատվածում։ Ինչ վերաբերում է այդ նշված 60 գործերը, որոնք ենք նշում, որ ես կազմել փոխարինվել եմ այդ դատավորով, ես ունեմ կազ բացատրեմ այդ իրավիճակը ոնց է լինում։ Եթե կազմի դատավորները միաժամանակ չեն գնում արձակով, ապա նման խնդիր միշտ առաջանում է բացառիկ դատավորին փոխարինելու հետ կապված։ Իսկ դա կատարումը բացառապես ձեռքբերելի իմաստով նախագահ դատավորի օրինակ է, այսպես օրինակ, նախագահ Մարանդյանը Նիկողոսյանին վշտում է, եթե վշտումին կամ Նիկողոսյանը կամ երկուսը միասին 60-ում բացառայում են, ապսակություն են կառավարման շարժունակության մեջ, նախագահ դատավորը այդ ժամանակ հնարավորություն է չունի ինքը, որովհետև այդ պահին ինքը բարույթ պետք է ընդունի, բայց երբ որ արդեն մատակրտվեց նախագահով դատավորին, համակարգում կլինի դա ձեռնարկիրը մատակրտվել, թե համակարգչային եղանակով բերում է այն 3-2 դատավորների անունները, իսկ դատավորը այդ պահին բարույթ ընդունելու համար միա այլ տարբերակներ չունի, քան լինի դատարանի նախագահին, որպեսզի այդ գործը բարույթ ընդունի, որովհետև ինքը նույնը կամ հաջորդը գործը պետք է բարույթ ընդունի 15 օրում նշանակի քննության։ Սա առաջին դեպքն է, երբ որ ի սկզբանե արդեն դատավորը հնարավորություն չունի դատավորին փոխարինելու։ Երկրորդ տարբերակը տասն համաձայն, այսինքն տվյալ պահին ճիշտ է դատավորը գտնում արձակուրդում, սակայն համակարգում բերում է իր անունը, ու այդ դատավորը կա ձևավորված տաս, այլ ընտրանք չունի նախագահ դատավորը, պետք է դիմի համապատասխան դատականին կամ պաշտոնակատարին, որպեսզի իրեն փոխարինեն։ Եվ երկրորդ տարբերակը սրա, երբ որ դատավորը ընթացքում է գնում արձակուրդ, այդ դեպքում արդեն նախագահ դատավորը իր հայեցողության ինքն է որոշում, դատավորին փոխարինի այլ դատավորը, թե ոչ, որովհետև միգուցե երկար քննված գործերի նպատակարարը չհամարի փոխարինի այլ դատավորը, միգուցե իր համար արդեն հասկանալի կարելի է, որ դա ավարտական գործ է, կամ այսպես ասած հեշտ քննվող գործ է, կամ միգուցե կողմերը եկել են մարզից կամ մարզից պետքական, իր հայեցողի նպատակահարմարությունից ելնելով դիմում է նախագահ դատավորին և փոխարինում բացակայող դատարանի նախագահին և փոխարինում կազմի բացակայող դատավորին կամ դատավորների այլ դատավորներին։ Իսկ տվյալ պրոցեսում ես որևէ մասնակցություն ունենալ չէի կարող, այսինքն դա աբսուրդի ժանրից է, որ դիմեն ինձ մեկան դատավորով փոխարինում, այսինքն դες բան չկարելի։ Իհարկե ես բարեխիտության վրա չեմ կասկածում այդ դատարանի դատավորներին ու վստահ եմ եւ համոզված եմ, որ նման մեկ չի կարա լինի, բայց եթե առանց դատարանի նախագահի մեկան կազմի դատավոր փոխարինի այլ դատավորով, դա դատարանի նախագահը որևէ մասնակցություն ու միջամտություն չունի, այսինքն դա գործ կունենա ոչ օրինական դատարանի կազմի հետ, որովհետեւ կարգը կապված կլինի։ Դե չգիտեմ, ես 60 գործի հետ կապված, քանի որ նախորդ անգամ նշվեց, ես դրա համար ուզում եմ ավելի մանրամասն ներկայացնել, որ ստեղ ինչ-որ թաքուն կամ ինչ-որ անելոկային բան չկա, ընդ որում մեր կողմից այդ 60-ները արվել պահանջային դիրան, դա ես ես կներկայացի, պաշտոնական տվյալները հանձնագիրներն էլ այն մոտ, կարող նրանք են ներկայացնել, բայց այդ ամեն ինչ ոչ մի կապ չունի այդ իրանց ազգի հետ ու հատկապես բերված միջնորդության հետ։ Ուզում նաև նշել, որ 5 տարուց ավելի եղել եմ այդ դատային նախագահ և կարող եմ ընդգծել, նշել, որ մոտավորապես այն ժամանակահատվածով, որով ես բացակայում, այդ 5-6 տարվա ընթացքում կարող են լինել, այսպես կոպիտ ասած, մի քանի դեպքեր, որ այդքան երկար ժամանակահատվածով
ամզի գնացել են ազգում, ուստի ուստի այն դրույթով կարելի է նաև բացարի կանարել, որովհետև հիմնականից ազգում են բացակայում են 15-20 օր և այսինքն հիմնական ժամանակահատվածը բացակայության դարին։ Նաև արդարության վերաբերյալ տեսանկյունից կուզենայի խոսել, խորհրդի անդամների կողմից էլ հարց հնչեցվեց, որ իմ կողմից ազնչում է, որ հանձնվել են 2016-10 գործ, սակայն պետք է նշեմ, որ իմ ազնչումից վերադառնալուց հետո 5 ամիսների ընթացքում ինձ մատուցվել է այլ դատավորների համար չափազանց շատ գործեր, կրկնակի, եռակի, քառակի, իսկ մի դեպքում նույնիսկ 12-ի համեմատությամբ 94 գործ, ինչը մոտավորապես 88 անգամ ավելի։ Այսինքն ինչ եմ ես ուզում ասել, կրկնել համակարգչային եղանակով, կրկնել ձեռքով մարկադրման եղանակով, այսինքն եթե դատավոր գնաց գործերը հանձնես, կլինի անհրաժեշտություն, կլինի ազգում, երբ որ վերադառնում ա դատավորը, թե դատային ազգային օպերատիվ կառավարում հետախուզական միջոցառումներով օպերատիվ հավասարացնում, թե համակարգիչը, ինքը իր մակագրություններով վերնա կառավարում է գործերը հասարացնում է։ Այսինքն ստեղ ինչ-որ 10 գործ ցրելու խնդիր դարավիճ չկա։ Ու այդ 10 գործի եղած ինչ է, որ ես էլ տենց հատուկ ընդգծած ուրքը ցրել եմ գործերը։ Միաժամանակ գազով մամիկը 10 գործ հանձնել է դիտել դիտավորություն, հավանական չէ, քանի որ նույն դրամաբանությամբ հանցավոր ամբողջությամբ կամ ինքնավստահության 10% վնաս պատճառով նույնպես պետք է դիտել դիտավորություն, ինչը որևէ իրավունքի ջուրի դրամաբանության շրջանակում չի կիրառվում։ Իսկ կամ բացական բացական մտածման մասին է ոկայք նաև այն, որ լիազոն մամինը իր կողմից բացահայտված բախտումը առանց կրթապատճառները հասկանալու ուղարկել է հենց դիտավորություն, այսինքն ամենախիստ։ Ինչ վերաբերում է հանձնված գործերին, ապա ինչպես երևում է նշանակությունից, դրանցով որևէ դատավարական գործողություն չի իրականացվում։ Այսինքն դա նույնն է, որ գործը գնալ նույն դատավորից, միևնույնն է, ոչինչ պատճառ չէ գործով։ Հիմնականորն է ճիշտ, այն հանձնել ինչ է գործ արդեն 15 օր հետո գործ։ Հնարավորություն կտա իր գործը իրական հիմնական առարկա դարձնելու, թե 2 ամիս անց վերադառնա, կազմի կարողների հետ համաձայնեցնել, կողմերի հետ համաձայնեցնել, նոր նշանակել դատակազմից, ինչը վստահ է 1 ամսից շուտ չէ լինի։ Այսինքն ստեղ ուզում եմ ընդգծել, երբ որ գործը հանձնվեց, որպես կանոն 15 օրվա ընթացքում բացառիկ դեպքում մինչ 10 օր հետո այդ հանձնված գործերը նշանակում է դատակազմից։ Իսկ ինչ որ խոսվեց հեշտ գործերի բարդ գործի մասին, ես դրա մասին չեմ խոսում, ես ասում եմ կարող են լինել իրավիճակներ, երբ որ մի ինստով կարողանաս ավարտես էլ գործը, կարող են լինել գործեր, երբ որ չի ստացվում է գործը ավարտել, ոչ սրա մասին է, մի քայլ առաջ գործերի մասին չեմ խոսում։ Բնականաբար կան հեշտ ու դժվար ավելի բարդ գործեր, խոսքը դրանց չի վերաբերվում, ընդ որում մի կողմից հաշվելա բոլոր չքննված գործերը, այսինքն ստեղ չի եղել ինչ-որ մի հատ գործ, որ ես ուզենայի չքննել, հատուկ այդ մի քանի գործը հանձնել իրանց բարդության կամ որոշակի հիշելության պատճառով, 10 նայել են բարդություն, 10 համարել են, որ պահելը բարդություն դա է առաջամիջյան պիտի խախտի, դրա համար կթել է, որ պետք է հանձնել է ձեր։ Ընդ որում ուզում եմ նշել, որ այդ ժամանակահատվածում 30-08-2007-20-07-20-08-20-08, այսինքն իմ արձակումից վերադառնալու այն արդեն գործերի կեսի ծավալին ավարտված է եղել, մյուս ավարտվելը 07-09-ն է, մնացած 3 գործերը, ինչպես արդեն նշեցի, տարբեր դատական իշխանություններ նշանակվելու չեն կայացել, այսինքն այստեղ առնվազն գոնե կեսով գործերի հանձնումը արդարացված է եղել, քանի որ իմ արդեսում գտնվելու ժամանակահատվածում դրանք ավարտվել։ Ինչ վերաբերում է 17-15, 17-30, 17-15 դատականիշներ նշանակելու, ապա եթե իրանք ուսումնասիրեն վերակայության դատական
Հայկը, ով կարծում եմ շատ ահավորների մոտ կտեսնեմ ես ժամանակի դատական ծրագրի շարունակելը, ընդ որում դատական ծրագիրը այդ ժամանակի նշանակում է ինչի համար, որպեսզի հնարավորություն լինի հեռանալու խորհրդատական ծրագիրը դատական հատ կայացնել, այսինքն որպեսզի այս դերի չխանգարի։ Իսկ դրանից առաջ մի քիչ ես գտնվում խորհրդատական ծրագիրում 3 դատական 3 չէ, ես աշխատել եմ 3 դատական կազմում։ Եղել եմ ես որս նախագահ եւ երկու այլ նախագահ դատավորում եմ մյուս տարիներից։ Այսինքն ստեղ դարաշ 17-ից 55-ը նշանակել միստի, ինչա մենք աշխատանքային ժամը պահեն եւ կողմերի համաձայնությամբ շատ դեպքերում ոչ աշխատանքային ժամը, այլ միստի քարտուղարի համաձայնությամբ միստի շարունակում է, որպես կողմերը դրադեր դիմում։ Եստեղ չեմ հասկանում այդ նոթերի համար, եթե դրանց կես ավարտել են հարաբերության շահերին դրանք։ Նաև այդ արձակուրդի երկարության հետ կապված է, ինչ են ես 55 օրը կամ մոտավորապես 2 ամիս երկարանալը զուտ ելնելով դատական օրենսդրությունից, այն իմաստով որ 4 ամիս անաշխատունակության դեպքում արդեն դա ինքա դատավորի լիազորությունները դատարկելու համար։ Այսինքն երբ ամիս գնալ, այդ դորսները չհանձնել, ընդ որում այդ ակում կարող են լինել միջնորդություններ, այդ ակում կարող են օրինակ նույն կալանավորին ազատելու վերաբերյալ միջնորդություն, կարող են մի շատ հարցեր կարող են առաջանալ, ընդ որում ասեմ նաև վերակնիչ դատարանի պրակտիկան, վերակնիչ դատարանը առաջացնում է պրակտիկան հակասական է, դատավոր գտնվում արձակուրդում, անապահ ուսման ենթակա հարցերը դատարանի նախագահի կամ եկայի դատավորի կողմից լուծվում։ Վերակնիչ դատարանում այդ պրակտիկան գոյություն չունի, նույնիսկ երևի իրավիճակներ, երբ որ օրինակ հանդի հոր մահվան հետ կապված աշխատել մեկ ման խնդիր է եղել, դատավոր նախագահ ու դատավորը չէ գտնվել արձակուրդում, մենք հնարավորություն չենք ունեցել այդ հարցերի լուծման, որտեղ դատարանի նախագահ իրավասի չէ, որտեղ վերջնել հանդեն մեկ այսինքն ես հասկանում դուք կարող ասեք 5 օրում էլ եք ունի կարողացան կամ 20 օրում էլ կարելի դարաշնի, բայց եկեք համաձայնենք որ մի բանը 20 օր բացակայել է, մի բանը 55 օր բացակայել։ Հա, ու որ մենք խոսում ենք ինչեք մենք այս հարցը բարձրացնում որպես չկարողանալու հարաբերություններ, հիմա ես ձեզ օրինակ բերեմ որ դրան նախատեսել է դատական դատավորների կրթական ծրագրի մասնակցելու հնարավորություն, ստանում ուսումնական անձնական համաձայնությունը, դատարանի նախագահի համաձայնությունը եւ մինչեւ 3-4 ամսով օրինակ ապի հարցերի հետ կապված ուիկի բռնագրման հետ կապված կամ Fletcher շատ դատավորներ գնացել սովորելու 6 ամսով բացակայում են ասել իրենց աշխատանքի։ Ինչ անենք, այդ գործերը հանձնելու կարիք չկա, դրանք էլ պահեն դատավորի կարիք։ Сразу к нам на отношение вот распис города органакам папуничан весну бедака вооружен панамеш папанелу я вовчанди джанкенери хатман че асем ич асика нарва и радичан я бедак вооружен папви баз дерано вовчанди я дерано папанан вовчанди джанкенери ասենք դրան հատարակ է, մտածա որոշումը պատանում, բայց դրանով ողջամիտ ջանքեր կան։ Օրինակ, կարտերի ձեռնարկությունների ուղղությունների դեպքում, ընդ որում դա վերաբերում է ոչ միայն վերակնիչ դատարանի, այլև առաջադրման դատարանի։ Հարցակու գնալու վերջում ասենք, օրինակ, օրինակ ջանքերում եթե ես չքննեմ, քրեական դատավորության օրենքը դուրս հասնում, ջանքերում ես չքննեմ նախատեսել կարող եմ, կարող եմ, նշանակում է, ես քրեական դատավորության օրենքը պահում։ Այսինքն ես ասեմ չէ պահում, այն ընդունում են 200 չէի գնացի, 20 օրով կամ 1 ամսով էի գնացել արձակել։ 1 ամսից հետո գամ, որ անձին միգուցե ասած արձակելու որոշում կայաց։ Այսինքն այս դոգմատիկ մոտեցումը, որ գիտե չկա, ԲԴԽ-ը որոշում սահմանված է, այսպես ուրեմն այսպես, հարգում են ԲԴԽ-ը որոշում, դրա մասին չի խոսքը։
Բայց եթե որպես data որ ես ելնում եմ իմ քաղաքապետից, ես հնարավոր է դործը կհանձնեմ նոր գնան արձակուրդ, որպեսզի մեր այդ data-ն հնարավորություն ունենա երրորդ ժամկետում այդ դործը քննի եւ ավարտի։ Տվյալ դեպքում կոնկրետ քերական դործ, թե ինչ դատական վարորդի դատական վերահսկողություն, տարանջատում չա գնացնում։ Բոլոր իրար է, բոլոր միջնորդությունները ասեմ
Să-i dați like, să-i lăsați un comentariu și să lăsați un comentariu și să distribuiți acest material video pe alte rețele sociale.